Երեկներ ավարտվեցին, հարցի քննարկում ավարտվեց, ես որպես նախագահ հասկացա, որ հարցը ունի լուծումներ եւ շատ կարճ ժամանակային սեգմենտում մենք կառավարությանը պետք է տանք հնարավորություն օգտագործեմ ժողովրդական ֆոլկլոր, ափալ-թափալ չլինելու, ափալ-թափալի վերջը շարա, հատկապես ռազմական գործում։ Հիմա այդ ափալ-թափալները մենք արդյունքը որ չենք մարսել։ Արագ, սենց, շուտ։ Հիմա ես առաջարկում եմ, պարոն Գորգիսյան, ձեզ որպես ես հարցի հեղինակ, մեկ շաբաթ հետաձգեք։ Եվ մեկ շաբաթ հետո կարծում եմ եւ կառավարությունը եւ պաշտպանական գերատեսչությունը ժամանակ առանց շտապելու կգտնեն ճիշտ իրավական լուծումների ամբողջ փաթեթը եւ ոչ թե ասենք միշտ առավոտ գնացեք, սուտա չի լինելու միշտ առավոտ, պետք է պաշտպանական գերատեսչության նաեւ հաշվի առնենք ինչ վիճակում է գտնվում եւ ինչ հարցերի ինչ խտության փուլում է։ Ես առաջարկում եմ ձեզ որպես ասի հեղինակ եւ իմ գործընկերներին առաջարկում, եթե բոլորիդ համար ընդունելի է, պարոն Ստեփանյան, հատկապես ձեզ, դուք ուժային կառույցում ծառայած մարդ եք, ուժային կառույցներին խեղդել չի կարելի։ Չէ, չէ, ես ամեն ասում եմ, հեսա դնում քվեարկության։ Արա, ես պարզապես ձեզ եմ առաջարկում, մեկ շաբաթ հետաձգեք այս հարցը, խնդրեմ, արձագանք։ Պարոն Քոչարյան, ես իմ առաջարկում հնչեցրեցի, որ ոչ թե վաղը մինչև առավոտ այս մարդկանցից մենք ստանանք փաթեթներ լուծումների, այլ ժամկետներ, որովհետև մենք կարող ենք վաղը ընդունել ազգային ժողովի որոշում, որը կարող է ուժի մեջ մտնել կամ մի շաբաթից, կամ 7 օրից, կամ 3 օրից, կամ 17 օրից, այսինքն ես ուղղակի խնդրում եմ կառավարությանը, որպեսզի վաղը մեզ ասեն այդ ժամկետները, որովհետև մենք անորոշ հիմա առանց կառավարության կարծիքը հաշվի առնել, դուք առաջարկում եք մեկ շաբաթ, մեկ շաբաթից կարող է պարզվի եւս մեկ շաբաթ, կարող է պարզվի եւս 10 օր։ Չէ, չէ, մի վարքյան էլի, դրա համար լավ, եկեք չվիճենք, անվտանգության առաջարկները երկուսն են, պարոն Գորգիսյանին ես առաջարկեցի, որպեսզի մեկ շաբաթ հետաձգի եւ համոզված եմ, որ կառավարությունը մեկ շաբաթը լրի բավարար կլինի ամբողջացնելու, առանց շտապելու, թե պաշտպանական գերատեսչության, թե կառավարության մյուս ծրագրերը, թե առողջապահական խնդիրները, նաև այն որոշումները, որոնք փաթեթի մեջ պետք է նայեն, եթե գերատեսչությունը իր տեսանկյունից են այլ, բայց կառավարությունը պետք է նայելի ամբողջի մեջ, այնպես չի, որ ես կտորը ասեց սենց են ինենց, զինվորականները նաշը մուզիկը բարաբան, այնպես չի, պարոն Բաղդասյան, բարաբանը պետք է հաղթանակ արձանագրելու համար։ Հարգելի գործընկերներ, ես առաջարկում եմ առաջարկելս, եթե պարոն Գյորգիսյանի առաջարկը մնում է անփոփոխ, ես առաջարկում եմ դնել քվեարկության իմ ովքեր են կողմ 2020 թվականի նոյեմբերի 26-ին գումարվող ժողովի արտաքին իշխանությունը ընդգրկել Լուսավոր Հայաստանի կողմից իմ առաջարկը, բայց պետք է պարոն Գյորգիսյանի առաջարկը քվեարկենք։ Դուք չընդունեցիք, ովքեր են կողմ պարոն Գյորգիսյանի առաջարկը ընդունել, ովքեր են կողմ, դեմ, պարոն Գյորգիսյան, ձեր առաջարկը չանցավ, ես իմ առաջարկը կարող եմ քվեարկել, ոնց որ թե չէ, ես կարծում եմ կշարժվենք մեր կանոնակարգ օրենքի պահանջով, եւ ես ուրախ կլինեի պարոն Գյորգիսյան, հատկապես դուք լավ գիտեք, որ այս գերատեսչության հետ կապված մեր պաշտպանական անվտանգային խնդիրները չի նայում քաղաքական կոնյունկտուրա, նա ներդաշնակում է պահանջում մեզանից բոլորիցս։ Շնորհակալություն քննարկման համար։